Նիպո, Просто ամոթ ձեզ, տղեկ, հազար ամոթ ձեզ։ Ասում եմ, հազար ամոթ ձեզ, ձեր ծառայությամբ։ Հələ մի հատ տղեկ ջան, մի վայրկյան ներող կլինեք, մի քիչ կողմ մի հատ կքաշվեք, ցավները տանեք։ Տեսեք, իշխան, ցավներ լեզվով է ձեզ ասում, 24 News-ի հարգելի հետևորդներ, տեսնում եք ձեր կադրում դրսում գտնվող նստարաններով են արդեն ծնողները փակում նախարարության գլխավոր մուտքը, անցագրային կետը։ Ձեր կադրում այս պահին նաև տեսնում եք, որ ներսից սեղանն են մոտեցրել մուտքի մոտ, այդ կերպ փակելով ծնողները նստարանը մուտքի առջև դրեցին և նստեցին նստարանին։ Ինչպես լսելի է ծնողների խոսակցությունից, նրանք Պաշտպանության նախարարության մյուս մուտքերը ևս պատրաստվում են փակել։ Մտել ես ներս, ինչ անես, կյանքիդ մեկն։ Արի, դու դուսն ես։ Արի, որ ասում էր, հեսա ես ետում եմ, գնա քո ասած տեղը։ Դու էլ քո ասած։ Ապի ջան, դու էլ արի։ Պապինը, վեր։ Всё, դու